Խաղաղություն ձեզ, բարև ձեզ, սիրելի քույրեր, եղբայրներ, հայ ժողովուրդ, նկարահանում ենք հերթական վիդեոն, ուզում եմ հիշեցնեմ, որ խոսում ենք Սուրբ Եռամիածնության մասին, Աստծո երեք անձերի մասին, և հիմնավորելու համար, որ Աստված ներկայացված է երեք անձերով, մեկ Աստված է ներկայացված երեք անձերով, պետք է հիմնավորենք, որ և Հայրը և Որդին և Սուրբ Հոգին առանձին անձեր են, ու նաև պետք է հիմնավորենք, որ Որդին և Սուրբ Հոգին էլ Աստված են, որ Աստվածության հետ ոչ ոք խնդիր չունի հոգևոր դաշտում։ Մենք նկարահանեցինք արդեն մի քանի վիդեոներ Հիսուս Քրիստոսի Աստվածությունը հիմնավորող, այդ վիդեոներում ներկայացվեց Հիսուս Քրիստոսի բոլոր հատկությունները, հատկանիշները, թե ներկայացված որպես մարդ, թե ներկայացված որպես Աստված, թե ներկայացված որպես անստեղծ, այսինքն չստեղծված հրեշտակ։ Եվ հիմա ժամանակն է եկել, որ հիմնավորենք, որ Սուրբ Հոգին էլ անձ և Աստված է, որպեսի հիմնավորվի, որ Աստված երեք անձերով է ներկայացված, անպայման պիտի հիմնավորենք, որ Հայրը, Որդին և Սուրբ Հոգին կան որպես առանձին անձեր, բայց մեկ Աստվածության մեջ։ Լավ, այսօր խոսելու ենք Սուրբ Հոգու մասին։ Ասեմ, որ Սուրբ Հոգու մասին շատ խոսացված թեմա է, Սուրբ Հոգու մասին խոսելը, բայց որքան շատ խոսացված, այնքան ավելի սխալ հասկացված է։ Մարդիկ ցածրացնում են Սուրբ Հոգու էությունը, մարդիկ ցածրացնում են Սուրբ Հոգու անձ լինելը, չեն հավատում Սուրբ Հոգու անձ լինելուն, հիմարություն են համարում, որ Սուրբ Հոգին անձ է կամ Աստված, դրա համար պետք է կենտրոնանանք Սուրբ Հոգու անձ և Աստված լինելու վրա, ինչպես որ կենտրոնացանք Որդու, այսինքն Հիսուս Քրիստոսի Աստված լինելու վրա։ Ուրեմն, Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի եբրայերենում Ռուախա Կադեշ նշանակում է Աստծո Հոգի։ Աղանդավորական ուսմունքները մեկնաբանում են Սուրբ Հոգու էությունը որպես այսպես, ոչ թե Աստծո Հոգի, այլ Ոգի, փորձում են բնագրային բառը ներկայացնել այդպես, որ Աստծո Ոգի է նշանակում, բայց իրականում Ոգի չի, հենց Հոգի է նշանակում։ Եվ փորձում են նույնիսկ ռուսերեն լեզուն մեջտեղ բերելով օրինակ բերել, որպեսի ապացուցեն, որ Ոգի է։ Ուրեմն, չիմացողների համար ասեմ, որ գոյություն ունի նաև ազգերի կուլտուրա, և մենք իրավունք չունենք դուրս գանք կուլտուրայի սանդղակներից։ Ռուսերենում կա դուխ և կա դուշա, ռուս ազգը և ռուսախոս ազգերը Սուրբ Հոգուն ասում են սվիտոյ դուխ, դուխ բառը, եթե մենք բառացիորեն թարգմանենք հայերեն, կլինի ոգի, ոչ թե հոգի, բայց չմոռանանք, որ ռուս ազգը սվիտոյ դուխ ասելով հենց նկատի ունի Սուրբ Հոգի, որովհետև ռուսները, օրինակ Աստվածաշնչում մենք գիտենք, որ հայերենում դևերին, սատանայի չար հրեշտակներին, որոնք դևերի են վերածվել, Աստվածաշնչում հայերեն լեզվով գրված է, որ ոգիներ են, չար ոգիներ, բայց ռուսերենում նույն կերպ է անվանված, այսինքն ռուսները ասելով Սուրբ Հոգի, Սվիտոյ Դուխ, հենց հասկանում են Սուրբ Հոգի իրենց կուլտուրայով, իսկ երբ որ դևերին է վերաբերում, նրանք նույն արտահայտությունը չեն անում դևերի հետ կապված։ Իսկ հայերեն կուլտուրայով մենք գիտենք, որ հայերենում, երբ որ ասում ենք ոգի, մենք նկատի ունենք կամ մարդուն մղող մի ուժ, որը բացասական իմաստով է հիմնականում ներկայացված, ասենք օրինակ, երբ որ տեսնում ենք վիճաբանող մեկին, հարց ենք տալիս, ինչու ես ոգևորվել, կամ ալկոհոլային խմիչքին մենք նաև անվանում ենք ոգելից խմիչք, այսինքն լցնում է չար ոգով, ոգևորում է մարդում բացասական իմաստով, հետևաբար մենք Աստծո Հոգուն իրավունք չունենք ասենք ոգի, կամ մարդը, որ հոգի ունի, մենք իրավունք չունենք ասենք ոգի, հետևաբար մենք հոգի և ոգի բառերը պետք է տարբերենք, երբ որ խոսում ենք հայերեն կուլտուրայով։ Նաև երբ որ խոսում եմ աղանդավորական ուսմունքների ներկայացուցիչների հետ, իրենց հարց եմ տալի, ասում եմ, եթե դուք փորձում եք ռուսերենով բացատրել, որ ոգի պիտի ասվի, Աստծո ոգի, ոչ թե հոգի, ուրեմն դուք կարող եք ամեն բան ռուսերենով
օրինակը բերել։ Օրինակի համար մենք հայերենում, երբ որ մեկը մյուսին ծաղրական ինչ-որ բան է անում, մեկը մյուսի հանդեպ, մենք հարց ենք տալիս։ Ասենք մեր հանդեպ ինչ-որ մեկը ծաղրական մի բան է անում, մենք հարց ենք տալիս։ Դու ինձ ձեր ես առնում։ Եվ եկեք դե հիմա այս նույնը փորձենք ռուսերենով։ Եթե մենք բառացիորեն սա թարգմանենք, մենք չպիտի հարց տանք իզդիվայսյա, որովհետև այդպես լինում է ծաղրում ես ինձ։ Եթե մենք բառացիորեն թարգմանենք ռուսերենով, կլինի Ты мне руку покупаешь, а синкен зерес арном. Եթե մենք ռուսին նման բան ասենք, ռուսը մեզ կասի, որ մենք գժվենք, որովհետև չի հասկանա մենք ինչ ենք խոսում, կհասկանա, որ ռուսերեն ենք խոսում, ռուսերեն բառեր ենք օգտագործում, բայց չի հասկանա, թե մենք ինչ ենք ասում, որովհետև ռուսերեն կուլտուրայի մեջ այդպիսի բան չկա, որ ծաղրելու հոմանիշը լինի ձեր առնել։ Իսկ հայերենում կա, դրա համար սիրելիներ, կուզեմ կոչ անեմ բոլորին, որ չխառնենք կուլտուրաները։ Նույնն էլ մենք պետք է, երբ որ Աստվածաշնչի խորքերն են գնում, պիտի գնանք նաև հրեաների կուլտուրային, պիտի գնանք հույների կուլտուրային, մենք պիտի հասկանանք այդ ժամանակվա համար այսինչ բանը ինչ է նշանակում, որպեսզի մենք սխալ ուսմունքներ չտարածենք, սխալ մտքեր չարտահայտենք կամ սխալ չհասկանանք առասարակ Աստվածաշնչում գրված ցանկացած մի բան։ Լավ, եկեք անցնենք բուն թեմային, նրանց համար, այսօր խոսելու ենք Սուրբ Հոգու անձ լինելու հիմքերի մասին, ներկայացնելու ենք Սուրբ Հոգու անձ լինելը։ Չգիտեմ, կհերիքի մեր ժամանակ այսօր ամբողջը ներկայացնեմ ինչ որ պատրաստված է, բայց ինչքանով կներկայացնեմ, եթե չհերիքի ժամանակը կներկայացնեմ հաջորդ նկարահանմանը։ Բայց նրանց համար, ովքեր կոնկրետ Սուրբ Հոգու վերաբերյալ ասում են, որ Աստծո գործոն ուժն է, իսկ դա ասողը Եհովայի վկաներ կրոնական կազմակերպությունը կամ չեն վախենում ասել աղանդն է, նրանք ասում են, որ Աստծո գործոն ուժն է Սուրբ Հոգին, ոչ թե անձ է, ոչ թե Աստված է։ Նրանց համար կուզեմ Աստվածաշնչյան մի համարով սկսեմ, որը գրված է Զաքարիա 4-ի 6-ում։ Զաքարիա 4-ի 6-ում, երբ կարդանք, այսպիսի հետաքրքիր մի արտահայտություն կա։ Գրված է. Ոչ ուժով Աստված է խոսում, ոչ ուժով, ոչ զորությունով, այլ իմ հոգով։ Հարգելիներ, եթե Աստծո հոգին զորություն է, ոչ թե անձ, ինչու համար է այստեղ նշված, շեշտված, ոչ զորությունով, ոչ ուժով, այլ իմ հոգով, այսինքն դրանով չի, որ մարդը պիտի հաղթանակներ տանի, ոչ զորությունով, ոչ ուժով, այլ իմ հոգով։ Երբ որ ես նայեցի աղանդավորական Աստվածաշնչում և այնտեղ տեսա, որ ոչ զորությունովը դարձրել են ոչ զորքերով, ռուսերենով էլ նայեցի, օրինակ սինոդալնի թարգմանություն կա, այդտեղ էլ է սխալ մեկնաբանված, գրված է «ni voiskam», այսինքն զորքովը միտեղ համապատասխանում է աղանդավորական ուսմունքների թարգմանությանը, բայց երբ որ նայեցի բնագրային տեքստում, բնագրային տեքստում գրված է «ոչ զորությունով և ոչ ուժով, այլ իմ հոգով»։ Աստված հայտնում է, որ ուժով ու զորությունով չի, այլ իր հոգով։ Եթե իր հոգին զորություն է, ինչի է ասում ոչ զորությունով, ուրեմն հոգի զորություն չէ, հոգին զորություն ունի և անշուշտ գալու ենք այդ համարներին։ Հիմա նայենք տենանք Աստծո հոգու հիմնական հատկանիշները կամ բնորոշումները։ Աստվածաշնչում ըստ Հիսուս Քրիստոսի խոսքերի, ըստ Աստվածաշնչյան ամբողջ պատգամի, Սուրբ Հոգին ամենահիմնականում ներկայացված է որպես մխիթարիչ, հունարեն բնագրային բառն է պարակլետոս, պարակլետոս, որը հայերեն թարգմանաբար նշանակում է օգնական կամ պաշտպան, իսկ եթե հունարեն տեքստին գանք և հունարեն բուն թարգմանությանը գանք, պաշտպան նաև ներկայացված է այդ պարակլետոս բառը որպես դատապաշտպան, այսինքն և այս բառը վերագրված է Սուրբ Հոգուն, պատկերացնում եք Սուրբ Հոգին և մեր օգնականն է, և մեր պաշտպանն է, և մեր դատն է պաշտպանում մարդկանց առաջ, դրա համար Հիսուս Քրիստոսը հստակ ասեց, երբ որ ձեզ տանեն ատյանների առաջ, չմտածեք թե ինչ խոսակ, չվախենակ թե ինչ խոսակ, Սուրբ Հոգին այդ ժամանակ կտա և դուք կխոսակ, նա մեզ դատի ժամանակ էլ է պաշտպանում, մարդկային դատի ժամանակ էլ է պաշտպանում, ինչու եմ ասում, նա, հիմա գանք բուն
Աստվածաշնչյան խոսքերին եւ տեսնենք թե ինչու եմ ասում նա եւ ոչ թե այդ առարկան։ Նա Սուրբ Հոգին անձ է, ոչ թե իր։ Նրան պետք է վերագրվի բոլոր անձային հատկանիշները եւ ոչ մի առարկայական հատկանիշ։ Լավ, ուրեմն, հիմա տեսնենք Աստվածաշնչում որպես Մխիթարիչ որտեղ է ներկայացված։ Կարդանք Հովհաննես 14-րդ գլուխ եւ 16-րդ խոսքը։ Այստեղ գրված է. Եվ ես հորը կաղաչեմ եւ ուրիշ Մխիթարիչ կտա ձեզ, որ մնա ձեզ հետ հավիտյան։ Այստեղ Հիսուս Քրիստոսը մի բառ է արտասանում՝ ուրիշ Մխիթարիչ։ Հետևաբար մենք հասկանում ենք, որ մեկ ուրիշ Մխիթարիչ էլ ունենք, եւ ով է դա։ Հիսուս Քրիստոսը ինքն է այդ Մխիթարիչը, ինքը ասում է՝ ես գնում եմ, բայց հորը կասեմ, որ ուրիշ Մխիթարիչ կա։ Այսինքն իր հետ համեմատելի մեկն է այդ Մխիթարիչը, որը Սուրբ Հոգին է։ Հիսուս Քրիստոսը Սուրբ Հոգու մասին խոսելուց այդպես է ասում. «Հորը կաղաչեմ, որ ձեզ ուրիշ Մխիթարիչ տա», եւ հետո ասում է, «որը գալու է, որ ձեզ հետ մնա հավիտյան»։ Այդպիսի տողեր ունենք Աստվածաշնչում։ Լավ, եկեք անցնենք առաջ եւ նայենք։ Ուրեմն, մինչեւ առաջ անցնել ասեմ, որ Սուրբ Հոգու վերաբերյալ Աստվածաշնչում որպես այսպես անվանում, եթե նայենք որպես անվանում, Սուրբ Հոգուն ներկայացված է այսպես. Սուրբ Հոգի, Աստծո Հոգի, Տիրոջ Հոգի, Քրիստոսի Հոգի, այս արտահայտությունները Սուրբ Հոգուն վերաբերվող մենք կտեսնենք Աստվածաշնչյան շատ համարներում։ Տեսնում ենք կարդալով, ովքեր ուսումնասիրում են, հանդիպած կլինեն բազմաթիվ տեղերում։ Հիմնականում Սուրբ Հոգի, բայց նաև Տիրոջ Հոգի, Աստծո Հոգի, Քրիստոսի Հոգի։ Լավ, ինչի համար ենք մենք Սուրբ Հոգուն որպես անձի ընդունում, հավատում ենք, որ անձ է։ Կա արդյոք հիմնավորումներ։ Այո, կա։ Եկեք Աստվածաշնչով նայենք։ Ուրեմն, առաջին մի հիմնավորումը, որ Սուրբ Հոգուն ընդունում ենք որպես անձ, դա այն է, որ Սուրբ Հոգին ունի կամք։ Ոչ մի առարկա, ոչ մի զորություն չունեն կամք։ Չի կարող գրիչը կամ բաժակը կամ նույնիսկ կենթանին մեր կամքից դուրս գործել։ Այսինքն, եթե մենք չենք կամենում, որ մեր որևէ ընտանի կենթանին կամ բաժակը կամ գրիչը կամ մատիտը կամ չգիտեմ, որևէ առարկա, ցանկացած առարկա կարող եք ձեր աչքի տակ ունենալ, ոչ մի առարկա չի կարող ինքնակամ որևէ բան անել։ Սուրբ Հոգին ունի կամք։ Եկեք կարդանք եւ համոզվենք դրանում։ Առաջի Կորինթացիս 12-րդ գլուխ եւ 11-րդ խոսք։ Այստեղ գրված է, բայց այս ամենը պարգևների մասին է խոսում եւ ասում է, բայց այս ամենը հենց միևնույն հոգին է ներգործում մարդկանց մեջ, ամեն մեկին բաժանելով, ինչպես կամենում է։ Ես կուզեմ աղանդավորական ուսմունքների ներկայացուցիչները իրենք իրենց հարց տան. Զորությունը կարող է կամք ունենալ։ Զորությունը, եթե որևէ մեկը անց չի, եթե որևէ մի բանի մասին են խոսում եւ նա անց չի, կարող է զորություն ունենալ։ Չի կարող։ Անցնենք առաջ։ Սուրբ Հոգին, այ հիմա եկանք այն հատվածին, որը ուզում էի գանք։ Սուրբ Հոգին ունի զորություն։ Այսինքն ոչ թե ինքն է զորություն, այլ ինքը ունի զորություն։ Եկեք կարդանք այդ մասին Հռոմեացիս 15-րդ գլուխ եւ 13-րդ խոսքում այսպես է գրված. Եվ հույսի Աստվածը լցնի ձեզ ամեն ուրախությունով եւ խաղաղությունով հավատալու մեջ, որ հույսով ավելանակ Սուրբ Հոգու զորությունով։ Այստեղ չի ասվում Սուրբ Հոգի զորությունով, այստեղ ասվում է Սուրբ Հոգու զորությունով, այսինքն այն զորությունով, որը ունի Սուրբ Հոգին, որը կտա Սուրբ Հոգին։ Սա էլ հասկացանք։ Անցնենք առաջ։ Ինչ անձային էլ հատկանիշներ ունի Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին վկայում է մեզ, որ մենք Աստծո որդիներ ենք։ Կա այդպիսի հատված։ Եկեք նայենք Հռոմեացիս 8-րդ գլուխ եւ 16-րդ խոսքում այսպես է գրված. Նույն ինքը Հոգին վկայություն է տալիս մեր հոգու հետ, որ մենք Աստծո որդիներ ենք։ Ուզեմ հասկանամ, առարկա ներկայացնող որևէ մի բան կարող է մեզ վկայություն տալ։ Նույնիսկ շնչավորներին վերցնենք, շունը, կատուն, կապիկը, կոկորդիլոսը, որևէ այլ կենթանի, թռչուններից,
մեզ կարող են վկայություն տալ, որ մենք Աստծո որդիներ ենք։ Եկեք վերցնենք զորություն։ Հոսանքներ զորությունը եւ Եհովայի վկաներ կազմակերպությունը շատ է սիրում։ Սուրբ Հոգու այսպես ասած զորություն լինելը համեմատել հոսանքի հետ։ Հոսանքը մեզ կարող է վկայություն տալ, որ մենք Աստծո որդիներ ենք։ Դրամաբանեք, դուք շատ եք սիրում դրամաբանել։ Անցնենք առաջ։ Սուրբ Հոգին առաջնորդում է, որ օրենքի տակ չմնանք։ Որտեղ է գրված դա։ Գաղատացիս 5-րդ գլխում եւ 18-րդ խոսքում այսպես է գրված. Բայց եթե հոգուց եք առաջնորդվում, օրենքի տակ չեք։ Այսինքն հոգուց առաջնորդվողը օրենքի տակ չի։ Սուրբ Հոգին առաջնորդում է, որպեսզի մենք օրենքի տակ չմնանք։ Սա էլ հակասում է այսպես կոչված շաբաթապահներ կոչվող աղանդին, 7-րդ օրվա ադվենտիստներին, որովհետև իրենք օրենքի տակ են մնացել։ Շնորհքը իրենց վրա չի եկել։ Իրենք ձևացնում են, թե շնորհքի տակ են, բայց իրականում օրենքի տակ են մնացել եւ փորձում են ձևացնել, թե 10 պատվիրանները պահում են։ Մենք դեմ չենք 10 պատվիրանները պահելուն, բայց նաեւ գիտակցում ենք, որ օրենքի տակ չենք, բայց երբ որ դուք շաբաթապահներ եք, դուք օրենքի տակ եք։ Եվ եթե օրենքի տակ եք եւ օրենքի 1 նշանակետ անգամ խախտում եք, դուք այդ դեպքում օրենքի անեծքի տակ եք, որովհետև ոչ մի մարմին գրված է, որ օրենքի գործերով չի արդարանալու։ Հետևաբար դուք էլ, հարգելի ադվենտիստներ, չեք արդարանալու ձեր փորձերով։ Դուք այժմյան հրեաների նման փորձում եք կուրությամբ ինքներդ ձեզ խաբել, որ օրենք եք պահում։ Չի ստացվի։ Լավ, անցնենք առաջ։ Սուրբ Հոգին վկայում է Քրիստոսի մասին։ Ունենք այդպիսի համարներ, իհարկե ունենք։ Կարդանք, օրինակ, Գործ Կարաքելոց առաջին գլուխ 8-րդ խոսքը։ Տեսնենք Սուրբ Հոգին վկայում է Քրիստոսի մասին։ Բայց դուք զորություն կառնեք, երբ որ Հոգին ձեր վրա գա, եւ ին վկաները կլինեք Երուսաղեմում եւ ամբողջ Հրեաստանի եւ Սամարիայի մեջ մինչեւ երկրի ծայրերը։ Խոսացողը Հիսուս Քրիստոսն է, մեջբերում է արված Հիսուս Քրիստոսի խոսքերից։ Ուշադրություն դարձրեք, որ դարձյալ Սուրբ Հոգու զորության մասին է խոսվում, եւ դարձյալ խոսվում է, որ Սուրբ Հոգու զորությունը, ոչ թե Սուրբ Հոգի։ Քրիստոսն ասում է. «Եվ դուք զորություն կառնեք, երբ որ Սուրբ Հոգին ձեր վրա գա»։ Երբ որ Սուրբ Հոգին գա, դուք զորություն եք առնելու նրանից։ Եվ ասում է. «Իմ վկաները կլինեք»։ Այսինքն, եթե մինչև այդ մարդը Քրիստոսի վկան չի, ուրեմն Սուրբ Հոգու զորությունով է, որ վկա է լինում։ Եվ մենք հավատացյալներս կարծում ենք բոլորն էլ համաձայն կլինեն, որ գիտակցում ենք այն, որ մեծագույն ավետարանողը Սուրբ Հոգին է, մարդը չի։ Մենք ընդամենը գործիք ենք, մենք ընդամենը անոթ ենք, որ Սուրբ Հոգին գործածում է մեզ, բայց մեծագույն ավետարանողը, մեծագույն Քրիստոսին վկայողը Սուրբ Հոգին է։ Դրա համար էլ հայհոյեր Սուրբ Հոգուն նշանակում է չընդունել Քրիստոսին, որի մասին վկայում է Սուրբ Հոգին։ Դարձյալ եւս համարկարդանք, որտեղ ներկայացված է Սուրբ Հոգին որպես վկայող։ Հովանու ավետարան, բացենք Հովանու ավետարան 15-րդ գլուխ, 26 եւ 27 համարներում գրված է. Բայց երբ որ Մխիթարիչը կգա, որ ես հորից կուղարկեմ ձեզ, ճշմարտության հոգին, որ հորից է դուրս գալիս, նա կվկայի ինձ համար, եւ դուք էլ կվկայեք, որովհետեւ սկզբից ինձ հետ եք։ Այստեղ հստակ արդեն առանց բացատրություն է, պարզ է, որ Սուրբ Հոգին վկայում է, որովհետեւ գրված է. նա կվկայի ինձ համար, ավելի պարզ է։ Լավ, շարունակենք, անցնենք առաջ։ Սուրբ Հոգին ունի նաեւ անձային այս հատկությունը. Աստծուն հավատացողին նա կերպարանափոխում է։ Որտեղ ենք կարդում նման բան։ Երկրորդ Կորինթացիս 3-րդ գլուխ եւ 18-րդ խոսքում այսպես է գրված. Բայց մենք ամենքս բաց երեսով տիրոջ փառքն ինչպես հայելու մեջ տեսնելով նույն պատկերի նման կերպարանափոխվում ենք փառքից դեպի փառք, ինչպես թե տիրոջ հոգուց։ Ավելի մանրամասնենք։ Աստծո հոգուց, Աստծո հոգին պատճառ ունենալով, Աստծո հոգին հանդիսանում է այն պատճառը, որ մենք տիրոջ, որ մենք ամենքս բաց երեսով տիրոջ
փառքն ենք ներկայացնում կարծես հայելու մեջ, եւ Սուրբ Հոգին մեզ կերպարանափոխում է փառքից դեպի փառք։ Աստծո մասին է խոսքը, Աստծո փառքից դեպի փառք։ Այսինքն Սուրբ Հոգին մեզ, երբ որ մենք հավատում ենք, գալիս ենք Աստծո առաջ, կարծես հայելու մեջ տեսնենք, որ Սուրբ Հոգին մեզ կերպարանափոխել է։ Լավ, անցնենք առաջ, այլ ինչ անձային հատկանիշներ ունի։ Մենք միանգամից հիմա կարդալու ենք երկու անձային հատկանիշ, որը ունի Սուրբ Հոգին, եւ դա ներկայացված է մեկ Աստվածաշնչյան համարի տակ։ Ունենք եւս այդպիսի Աստվածաշնչյան համարներ. Հռոմեացիս 8-րդ գլուխ, բացեք Հռոմեացիս 8-րդ գլուխ եւ 26-րդ խոսք։ Հռոմեացիս 8:26։ Ինչ ենք կարդալու այստեղ։ Այստեղ կարդալու ենք միանգամից երկու հատկության մասին, որ ունի Սուրբ Հոգին. օգնում է մեզ մեր տկարության մեջ, նաև բարեխոսում է մեր համար։ Մենք գիտենք, որ նաև Հիսուս Քրիստոսն է բարեխոսում մեր համար։ Կարդանք. Այսպես էլ Հոգին օգնում է մեր տկարություններին, որովհետև թե ինչ բանի համար պիտի աղոթենք, աղոթ կանենք, ինչպես արժան է, չգիտենք։ Բայց ինքը Հոգին անբարբար հառաչանքով բարեխոս է լինում, եւ այստեղ տեսնում ենք բարեխոսություն Սուրբ Հոգու կողմից, նաեւ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին մեր տկարությունների ժամանակ մեզ օգնում է։ Այ թե ինչ է նշանակում անբարբար հառաչանքը, դեր կանրադառնանք հոգեգալստական եւ խարիզմատական ճյուղերի շեղումներին, բայց հիմա դրա մասին չի խոսքը։ Հիմա ուզում եմ առաջ անցնենք ուղղակի մեզ հետաքրքրող համարներն էր պետք որ կարդացինք։ Կխոսենք անշուշտ ինչ է նշանակում անբարբար հառաչանքով բարեխոսել եւ ում է վերաբերվում դա։ Անցնենք առաջ։ Նաեւ թե գիտենք, որ ըստ Աստվածաշնչին, Սուրբ Հոգին փորձվում է մարդկանց կողմից։ Որպեսի Աստվածաշնչյան համարը չբացեմ, միանգամից կասեմ, թե որտեղ է գրված։ Գործ Կարաքելոց 5-րդ գլուխ 9-րդ խոսքում Անանիայի եւ Սափիրայի մասին է խոսքը։ Երբ որ ագարակը ծախեցին եւ ծախածից պահեցին, առաքյալը հստակ ասում է, որ ինչը ձեզ մղեց, որ դուք փորձեք Աստծուն։ Գործ Կարաքելոց, եկեք ամեն դեպքում բացեմ եւ կարդամ 5-րդ գլուխ եւ 9-րդ խոսք։ Այսպես է գրված. Պետրոսն էլ ասեց նրան. Ինչ է, որ միաբանվեցիք դուք, որ Տիրոջ Հոգին փորձեք։ Ահա քո մարդը թաղողների, ահա քո մարդուն թաղողների ոտքերը դռան մոտ են, քեզ էլ կհանեն։ Այստեղ խոսում է արդեն Սափիրայի հետ, որը նույնպես իր մարդու նման խափեց ագարակի գնից ծածկելու համար, եւ Պետրոս առաքյալը հանդիմանում է ասելով. Ինչը ձեզ դրթեց, որ դուք փորձեք Աստծուն, Աստծո հոգուն փորձեք։ Քո մարդը մահացավ դրա պատճառով եւ դու էլ կմեռնես։ Եվ այդպես էլ լինում է, եւ բոլորը ահուդողի մեջ են ընկնում։ Տեսնում ենք, որ Աստծո հոգուն կարելի է փորձել, մարդիկ կարող են փորձել, բայց ոչ մեկի խորուրդ չեմ տա, որովհետեւ ինչպես որ այստեղ հետևանքները տեսնում ենք, փորձողները անպայման հետևանքները կտեսնեն։ Եթե ոչ հիմա, ապա Աստծու ժամանակին կտեսնեն։ Լավ, անցնենք առաջ։ Նաև տեսնում ենք, որ Սուրբ Հոգին, եթե անց չի, ինչպես է կարողանում մարդուն սրբել կամ սրբացնել։ Նման բան կա Աստվածաշնչում։ Իհարկե կա։ Կարդում ենք առաջին Կորինթացիս 6-րդ գլուխ եւ 11-րդ խոսքում։ Այսպես է գրված այդ խոսքում. Եվ մի քանիսներդ այսպիսիններ էիք, խոսում է մեղավոր նախկին մեղավոր կյանքի մասին։ Բայց լվացվեցիք, բայց սրբվեցիք, բայց արդարացաք Տեր Հիսուսի անունով եւ մեր Աստծո հոգով։ Այսինքն սրբվեցինք, լվացվեցինք, արդարացանք Տեր Հիսուսի անունով եւ Աստծո հոգով։ Այսինքն Սուրբ Հոգին նաեւ սրբացնում է, սրբում է մեզ, մաքրում է մեր անօրինությունից, մեր մեղքերից։ Անցնենք առաջ։ Սուրբ Հոգին նաև արդեն խոսեցինք, որ մխիթարում է։ Գործ Կարաքելոց 9-րդ գլուխ եւ 31-րդ խոսքում մխիթարության մասին կարդում ենք այսպիսի հատված. Բայց եկեղեցիները բոլոր Հրեաստանի, Գալիլեայի եւ Սամարիայի մեջ խաղաղություն ունեին, շինվում էին եւ Տիրոջ երկյուղին հետեւում, այսինքն Աստծուց վախենալով։
Եվ Սուրբ Հոգու մխիթարությամբ շատանում էին։ Այստեղ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին նաև մխիթարում է։ Ուզում եմ նաև ներկայացնեմ Աստվածաշնչյան համար, որտեղ Սուրբ Հոգին հիշեցնում է, եթե անց չի, ինչպես է հիշեցնում, շունը, կատուն, ասենք օրինակ հայելին, որևէ աթոռը, սեղանը, կարող են մեզ որևէ բան հիշեցնել։ Մենք կարող ենք նայելով ինչ-որ առարկայի ինչ-որ բան հիշել, բայց այդ առարկան է մեզ հիշեցնում, թե նայելով այդ առարկային մեր միտքն է մեզ հիշեցնում, իհարկե մեր միտքն է հիշեցնում, բայց այստեղ մենք ունենք Աստվածաշնչյան համար, որտեղ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին հիշեցնում է։ Բացենք Հովանու ավետարան 14-րդ գլխում եւ 26-րդ խոսքում Հիսուս Քրիստոսը այսպես է ասում Սուրբ Հոգու մասին. Բայց մխիթարիչ է Սուրբ Հոգին, որ Հայրը կուղարկի իմ անունով, նա ամեն բան կսովորեցնի ձեզ եւ կհիշեցնի ձեզ ամեն ինչ, որ ձեզ ասեցի։ Այստեղ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին, այո, կհիշեցնի մեզ, ինչ կհիշեցնի։ Հիսուս Քրիստոսը խոսում է կոնկրետ առաքյալների հետ եւ նրանց ասում է, որ երբ որ Սուրբ Հոգին գա, ամեն բան իր ասածները, ինչ որ ինքը ասեց, կհիշեցնի։ Եվ զարմանալի չի, որ մենք Աստվածաշունչը տեսնում ենք այսքան համահունչ, տարբեր տեղեր, մարդիկ գրեցին տարբեր տեղերում, տարբեր կարգավիճակում եւ տարբեր մարդիկ, տարբեր արհեստների կամ արվեստների տեր եւ բոլորի գրվածը, երբ որ եկել միացել է դարել է մեկ Աստվածաշունչը, բոլորի գրվածը իրար լրացնում է եւ հակասություն չկա, կատարելություն է Աստվածաշունչը եւ զարմանալի չի, որովհետեւ Սուրբ Հոգին ամեն բան հիշեցնում էր, ամեն բան ներշնչում էր եւ մարդիկ գրում էին։ Դրա համար էլ մենք Աստվածաշունչը ընդունում ենք որպես Աստծո խոսք, որպես Աստծուց ներշնչված, ոչ թե մարդկանց ուղակի գրած։ Լավ, անցնենք առաջ։ Սուրբ Հոգին ունի նաև անձային մի ուրիշ հատկանիշ, նա զզվում է։ Պատկերացնում եք։ Եվ դա կարդում ենք Առակածում։ Սողոմոնի Մաստունի Առակածում տեսնում ենք, որ Սուրբ Հոգին զզվում է։ Եթե վերցնենք կենթանիների կամ առարկաների օրինակում, առարկաների օրինակում մենք զզվելու օրինակ չենք կարող բերել։ Կենթանիների օրինակով միգուցե որևէ կենթանի որևէ բան ուտի, չգիտեմ ով տեսել է թե չէ, զզվելի տեսարան է, բայց օրինակի համար պիտի ներկայացնեմ։ Ես տեսել եմ շունը փսխելուց, նշանակում է նա զզվում է։ Բայց այստեղ տենանք, կարող ենք համեմատել կենթանու զզվելը Սուրբ Հոգու զզվելու հետ, թե Սուրբ Հոգու զզվելը դա անձին բնորոշ զզվելը։ Առակած 6-րդ գլուխ եւ 16-րդ խոսք, այստեղ գրված է. 6 բան կա, որ Տերը ատում է, Տերը առարկա հետ համեմատելի է կամ կենթանու, ոչ, անձ է, ճիշտ է, եւ հետո ինչ ասում, եւ 7-ը բան զզվելի են նրա հոգու առաջ։ Եվ հետո այստեղ թվարկում է մեղքեր, ամբարտավան աչքեր, ստախոս լեզու, անմեղ արունթափող ձեռքեր, չար խորհուրդներ հնարող սիրտ, չարության համար վազելու շտապող ոտքեր։ Կենթանին կարող է այսպիսի բաների զզվել, ոչ, իսկ անձը, իհարկե անձի համար զզվելի է, Սուրբ անձի համար զզվելի է, Սուրբ հոգու համար զզվելի է այսպիսի բանը։ Լավ, անցնենք առաջ։ Նաև Սուրբ Հոգին ունի սեր, որքան էլ որ ոմանց համար զարմանալի կլինի, Սուրբ Հոգին սիրելու ունակություն ունի։ Ունենք այդպիսի համար, ունենք։ Հռոմեացիս 15-րդ գլուխ եւ 30-րդ խոսքում մենք կարդում ենք այսպես. Եվ աղաչում ենք ձեզ, եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով եւ հոգու սիրով, որ ինձ պատերազմակից լինեք, ինձ համար աղոթքներ անելով դեպի Աստված։ Պողոս Առաքյալը ասում է Հիսուս Քրիստոսի ձեռքով եւ Սուրբ Հոգու սիրով, աղաչում եմ, որ ինձ համար աղոթքների մեջ պատերազմող լինեք, աղոթեք իմ համար։ Սուրբ Հոգին ունի նաեւ սեր, Առաքյալն է վկայում դա։ Հիմա Աստվածաշնչից կարդալու ենք ևս մեկ համար, որտեղ էլի ներկայացվելու է Սուրբ Հոգու երկու միանգամից անձային հատկանիշներ։ Տեսնելու ենք, որ Սուրբ Հոգին տրտմում եւ հոմանիշը կլինի, տխրում է, տրտմում կամ տխրում է։ Նաեւ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին հավատացողին կնքում է։ Ինչ է նշանակում կնքել Սուրբ Հոգու կոնկրետ այս գործը, նշանակում է Աստծո կնիքը նրա վրա դնել, այսինքն, եթե ռուսերեն բառով, պեչատ, պեչաց։
Այսինքն Սուրբ Հոգին կնքում է, որ մենք Աստծուն ունենք։ Կարդալու ենք Եփեսացիս 4:30-ում, 4-րդ գլուխ, 30-րդ խոսքում։ Այսպես է գրված. Եվ մի տրտմեցրեք Աստծո Սուրբ Հոգուն, որով կնքվեցիք փրկության օրվա համար։ Սուրբ Հոգով կնքվեցինք, Սուրբ Հոգու ձեռքով, Սուրբ Հոգու միջոցով կնքվեցինք, ուրեմն չտրտմեսնենք։ Եվ օրինակն էլ տրված է, որ մեղքեր գործելով ենք տրտմեսնում Սուրբ Հոգուն։ Մեղքերի մեջ մնալով հարատևերով ենք կտրտմեսնում։ Հիմա տեսնելու ենք Աստվածաշնչյան ևս մեկ համար, որտեղ ներկայացված է Սուրբ Հոգու միանգամից 3 հատկանիշ։ Աստվածաշնչյան մեկ համարի տակ ներկայացված է Սուրբ Հոգու 3 հատկանիշ։ Գրված է դա Հովանես 16-րդ գլխում, Հովանու ավետարան 16-րդ գլխում եւ 13-րդ խոսքում մենք կարդում ենք ինչ. Սուրբ Հոգին առաջնորդում է մեզ, Սուրբ Հոգին լսում է եւ Սուրբ Հոգին խոսում է։ Սիրելի Եհովայի վկաներ, կրոնական կազմակերպության ներկայացուցիչներ, դուք գիտեք որևէ մեկին, որը անձ չի, որը խոսում է։ Զորության անուն տվեք ինձ որևէ զորություն, որը խոսում է։ Մենք կարող ենք ասել, որ շունը լսում է, կատուն լսում է, բայց շունը եւ կատուն խոսում են։ Միայն մի դեպքում կարող են խոսալ, ինչպես որ ավանակին խոսացրեց Տերը, որ Էշը հանդիմանեց Մարգարեին, այս դեպքում կենթանին կարող է խոսալ, բայց մենք գիտենք, որ կենթանին ինքն իրենով խոսալ չգիտի։ Իսկ Սուրբ Հոգին խոսում է։ Կարդանք Հովանու ավետարան 16 եւ 16 գլուխ եւ 13-րդ խոսքը։ Բայց երբ որ նա անձի վերաբերող ճշմարտության հոգին կգա, նա կառաջնորդի, առաջնորդում է նաեւ ձեզ ամեն ճշմարտության մեջ, որովհետեւ իր անձից չի խոսի, այլ ինչ որ կլսի, կխոսի եւ գալու բաները կպատմի։ Տեսնում եք, Սուրբ Հոգին խոսում է, Սուրբ Հոգին նաև այստեղ տեսնում ենք, որ Մարգարեանում է, գալու բաները կպատմի։ Գալու բաները կպատմի ով։ Ինչը կարող է մեզ պատմել։ Ասեմ, որ ինչը չի կարող պատմել։ Ով կարող է պատմել։ Սուրբ Հոգին կարող է պատմել գալու բաները։ Լավ, Սուրբ Հոգու խոսալու վերաբերյալ միգուցե կասկածեք, որ Սուրբ Հոգին իրոք խոսում է եւ այստեղ կարող է մարդիկ լինեն, որոնք ուրիշ իմաստ կտան դրան։ Սուրբ Հոգու խոսալու բազմաթիվ օրինակներ ունենք, ես մի քանիս առանձնացրել եմ։ Օրինակ Մատթեոս ավետարան 10-րդ գլուխ եւ 20-րդ խոսքում այսպես է գրված. Որովհետեւ ոչ թե դուք եք խոսողները, բայց ձեր Հոր Հոգին, որ ձեզանում խոսում է։ Տեսնում եք, սու նույնիսկ երբ որ մենք խոսում ենք, Սուրբ Հոգին է մեզանով խոսում։ Դրա համար շատ ժամանակ մարգարեները եւ առաքյալները իրենք իրենց գրածից չէին հասկանում։ Հարց էին տալի Աստծուն. Տեր, այսինչ եմ գրում։ Լույսերով սայլեր իրար կբախեն, երկաթե թրջուններ եւ այլ։ Եվ Աստված ասում էր, ձեր խնդիրը չի, գրեք, փակեք եւ ժամանակը կգա, մարդիկ կհասկանան ինչի մասին է։ Սուրբ Հոգին է խոսացողը։ Եվս Աստվածաշնչյան համարն էլ Ղուկաս 12:12-ում կարդում ենք այսպես. Որովհետև Սուրբ Հոգին նույն ժամում կսովորեցնի ձեզ, թե ինչ պետք է խոսել։ Այստեղ էլ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին նաև սովորեցնում է մեզ։ Գալու ենք այդ համարին, էլի հնչելու է այդ համարը, բայց հիմա կոնկրետ խոսում ենք խոսալու մասին։ Սուրբ Հոգին կսովորացնի։ Իսկ ինչպես են սովորացնում առանց խոսելու։ Սուրբ Հոգին մեր մեջ է խոսելու, բայց մեզ ինքն է սովորացնելու։ Դուք կարող եք որևէ մեկին որևէ բան սովորացնել առանց խոսելու, հիմնականում չեք կարող։ Միգուցե համեր մարդկանց սովորացնենք, բայց մենք սովորենք, որ հիմնականում մենք պիտի խոսենք, որ սովորացնենք, պիտի ասենք, որ լսեն եւ սովորեն։ Եվս Աստվածաշնչյան համար գործ կարակելոց առաջին գլուխ եւ 16-րդ խոսքում այսպես է գրված։ Գործ կարակելոց առաջին գլուխ 16. Մարդիկ եղբայրներ, պետք էր այն գրվածը կատարվեր, որ սկզբից ասեց Սուրբ Հոգին Դավիթի բերանով Հուդայի համար, որ Հիսուսին բռնողներին առաջնորդ եղավ։ Այսինքն մենք այստեղ տեսնում ենք, որ նույնիսկ հին կտակարանում Սուրբ Հոգին Դավիթի միջոցով
բաներ է ասել։ Սա էլ եւս մեկ փաստ հիվաբացույց։ Նաեւ գործ կարակելոց 13-րդ գլուխ եւ 2-րդ համարում այսպես է գրված։ Գործ կարակելոց 13-ի 2-ը։ Սրանք երբ որ Տիրոջը պաշտոն էին մատուցում եւ ծոմ էին պահում, Սուրբ Հոգին ասեց. Ինձ համար որոշեցեք Բարնաբասին եւ Սողոսին այն գործի համար, որ ես նրանց կանչել եմ։ Այստեղ էլ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին ասեց, որ ինձ մարդիկ առանձնացրեք պաշտոնի համար։ Էլի դարձյալ ասեց։ Նաեւ նույն գործ կարակելոց 8-րդ գլխում եւ 29-րդ խոսքում այսպես ենք կարդում Սուրբ Հոգու մասին։ 29-րդ խոսք. Հոգին էլ Ֆիլիպոսին ասեց. Մոտեցիր եւ հասիր այդ կարգին։ Ֆիլիպոսին Սուրբ Հոգին ասում է. Վեր կաց, մոտեցի այդ կարգին։ Շարունակենք, տեսնենք էլ ինչ կա։ Աստծո խոսքում գրված է, որ Սուրբ Հոգին նաեւ բարկանում է, եւ դա մենք կարդում ենք 5 տակարանում։ Կուզեմ հասկանամ այն մարդկանց դրամաբանությունը, ովքեր ասում են անց չի Սուրբ Հոգին։ Եթե մեկը անց չի, եթե ինչ որ մի բան անց չի, կարող է բարկանալ։ Մենք սովոր ենք կենթանիներին ասել կատաղել, կատաղած շուն, կատաղած արյուծ, կատաղած որևէ փիղ, օրինակ, որևէ կենթանի, կատաղած վագր, բայց մենք երբեք, երբ որ մարդուն ենք վերագրում դա, դա միտեղ էլ անպատվություն է, երբ որ մարդուն ասում ենք, այսինչը կատաղած եկավ այն ինչ ենց տուն, չի կարելի մարդուն ասել կատաղել, մարդը կարող է բարկանալ, որովհետև մարդը անձ է։ Նույնպես էլ Սուրբ Հոգին բարկանում է։ Եսայի մարգարեությունում 63-րդ գլուխ եւ 10-րդ խոսքում այսպես են կարդում. Բայց նրանք ապստամբեցին եւ բարկացրեցին նրա Սուրբ Հոգուն, նա էլ նրանց թշնամի դարձավ եւ ինքը պատերազմեց նրանց հետ։ Իսրայելի ժողովուրդը Աստծո դեմ ապստամբել էին եւ ասում է Աստված պատերազմեց նրանց դեմ, երբ որ բարկացրեցին Աստծո հոգուն։ Աստծո հոգուն բարկացնում են եւ Աստված պատերազմում է։ Կարծում եմ շատ պարզ է։ Շարունակենք։ Սուրբ Հոգին նաեւ սովորեցնում է։ Մենք Ղուկաս 12:12-ում տեսանք, որ Հիսուս Քրիստոսը ասեց այդ մասին, նաեւ կարդում ենք Հովանո ավետարանում, որ Սուրբ Հոգին սովորեցնում է 14-րդ գլուխ եւ 26-րդ խոսքում տեսնում ենք, որ այսպես է գրված. Բայց Մխիթարիչը Սուրբ Հոգին, որ Հայրը կուղարկի իմ անունով, նա ամեն բան կսովորեցնի ձեզ եւ կհիշեցնի ձեզ ամեն ինչ, որ ասեցի։ Տեսնում եք, նաեւ սովորեցնելու մասին կարդում ենք Կորինթացի թղթում։ Պողոս Առաքյալի Կորինթացիներին ուղված առաջին թղթում, 2-րդ գլուխ եւ 13-րդ խոսքում այսպես է գրված. Որն էլ խոսում ենք ոչ թե մարդկային իմաստության սովորած խոսքերով, այլ Սուրբ Հոգու սովորացրածներով, հոգևորները հոգևորների հետ համեմատելով։ Տեսնում ենք, որ առաքյալները խոսում են Սուրբ Հոգու սովորացրածներով։ Սուրբ Հոգին իրենց սովորացրել է եւ իրենք խոսում են դրանով, ոչ թե մարդկանցից են սովորել։ Շարունակենք։ Սուրբ Հոգին նաեւ հանդիմանում է։ Ով կարող է հանդիմանել։ Կենթանին կարող է մեզ կծել։ Առարկան կարող է միամիտ մեզ վնաս տալ, պատահական, երբ որ անզգուշ վարվենք, բայց ով կարող է հանդիմանել, առանց ցավեցնելու, հանդիմանել, ով կարող է, առանց վնաս տալու ֆիզիկապես։ Տեսնենք Հովանու 16-րդ գլխում, Հովանու ավետարան 16-րդ գլխում, 8-ից 11-րդ խոսքերը պիտի կարդան, 8-ից 11, այսպես է գրված. Եվ նա երբ որ գա աշխարհին կհանդիմանի մեղքի համար, և արդարության համար, և դատաստանի համար, մեղքի համար, որովհետև ինձ չեն հավատում, ասեմ, որ Հիսուս Քրիստոսն է խոսում, արդարության համար, որովհետև ես իմ հոր մոտ եմ գնում, և ինձ այլևս չեք տեսնի, և դատաստանի համար, որովհետև այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Տեսնում ենք, որ Սուրբ Հոգին գալու է և հանդիմանի մեղքի համար։ Մեզ որևէ մեկը կամ որևէ մի բան կարող է մեղքի համար հանդիմանել, եթե անձի մասին չի խոսքը։ Եհովայի վկաներ, խնդրում եմ, քննեք ձեր ուսմունքը, մի լսեք ձեզ մոլորեցնող ձեր վերևներին, եթե դուք իրոք նախանձավոր եք,
Եթե դուք իրոք շահագրգռված եք, որ ճշմարտության մեջ լինեք, ուրեմն քննեք Աստծո խոսքը։ Ձեզ տալիս ենք պարզ օրինակները, որպեսզի դուք քննեք եւ հասկանաք։ Անցնենք առաջ։ Տեսնում ենք, որ Սուրբ Հոգին նաեւ ճանաչվում է մարդկանց կողմից ճանաչվում է, եւ դա գրված է Դարձյալ Հովանու Ավետարանում 14-րդ գլուխ, 17-րդ խոսքում։ Ճանաչվում է մարդկանց կողմից։ Ուրեմն 14-րդ գլուխ, 17-րդ խոսքում։ Ճշմարտության հոգին, որին աշխարհը չի կարող ընդունել, որ չի տեսնում նրան եւ ոչ էլ ճանաչում է նրան, բայց դուք նրան ճանաչում եք, որովհետեւ ձեզ մոտ է մնում եւ ձեզ հետ կլինի։ Տեսնում ենք, որ հավատացյալների կողմից ճանաչվում է, աշխարհի կողմից չի ճանաչվում, որովհետեւ աշխարհը չի տեսնում։ Մենք հոգեվոր աչքերով տեսնում ենք։ Մեզ ֆիզիկական որևէ երևույթական բան պետք չի, որ տեսնենք Սուրբ Հոգուն։ Նաև Սուրբ Հոգին առաջի Կորինթացիս 6-րդ գլխում եւ 11-րդ խոսքում գրված է, որ արդարացնում է։ Առաջի Կորինթացիս 6:11։ Այսպես է գրված. Ես արագ կարդամ, որովհետեւ ժամանակը քիչ է։ Եվ մի քանիսներդ այսպիսին էիք, բայց լվացվեցիք, բայց սրբվեցիք, բայց արդարացաք Տեր Հիսուսյանով եւ մեր Աստծո հոգով, այս համար արդեն կարդացել էինք։ Անցնենք առաջ։ Սուրբ Հոգին նաև ծնունդ է տալիս։ Գրված է, եւ այդ ծնունդը հոգեոր ծնունդ է եւ ոչ թե ֆիզիկական։ Հովանու Ավետարան 3-րդ գլուխ 5-8-րդ խոսքում գրված է. Հիսուսը պատասխանեց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, նա չի կարող Աստծո արքայությունը մտնել։ Մարմնից ծնվածը մարմին է եւ հոգուց ծնվածը հոգի է։ Մի զարմացի, որ ասեցի քեզ, թե պետք է, որ քեզ վերստին ծնվել»։ Այստեղ էլ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին նաև վերստին ծնում է մարդուն, հոգևոր ծնունդ է տալիս մարդուն։ Նաև տեսնում ենք առաջի Կորինթացիս 6:11-ում, այս մասին արդեն կարդացել ենք եւ ես համառոտ անցնեմ։ Արդարացնում է Սուրբ Հոգին, գրված է, որ արդարացակ Հիսուս Քրիստոսով եւ Սուրբ Հոգով։ Դուք կարող եք ավելի մանրամասն կարդալ առաջի Կորինթացիս 6:11։ Արդարացնում է։ Տեսնում ենք նաև Սուրբ Հոգին կենթանացնում կամ հարություն է տալիս։ Գրված է Հովանու Ավետարան, Հովանու Ավետարան 6-րդ գլուխ եւ 64-րդ խոսքում այսպես է գրված. Հոգին է կենթանացնողը, մարմինը ոչինչ օգուտ չի տալիս։ Այն բանը, որ ես ձեզ հետ խոսեցի, հոգի է եւ կյանք է։ Տեսնում ենք, որ Սուրբ Հոգին է կենթանացնում կամ հարություն տալիս։ Նաև տեսնում ենք, որ Սուրբ Հոգին հափշտակում է տեղից տեղ։ Դա գրված է Գործ Կարաքելոց 8-րդ գլխում, Ֆիլիպոսի օրինակն է այստեղ, եւ 39-րդ խոսքում այսպես է գրված. Եվ երբ որ ջրից դուրս եկան, Տիրոջ Հոգին Ֆիլիպոսին հափշտակեց եւ ներքինին այլևս չտեսավ նրան, եւ նա ուրախությամբ գնում էր իր ճանապարհը, եւ Ֆիլիպոսը գտնվեց Ազոտովսում եւ մանր գալիս ավետարանում էր ամեն քաղաքներին, մինչեւ որ եկավ Կեսարիա։ Տեսնում ենք, որ Սուրբ Հոգին հափշտակեց Ֆիլիպոսին, տարավ այլ տեղեր։ Նաեւ Կորինթացիս 12-րդ գլխում եւ 11-րդ խոսքում տեսնում ենք, որ Սուրբ Հոգին նաեւ պարգևներ է տալիս։ Առաջի Կորինթացիս 12-ս եւ 11-րդ խոսք այսպես է գրված. Բայց այս ամենը հենց միևնույն հոգին է ներգործում ամեն մեկին, բաժանելով ինչպես կամենում է։ Պարգևների մասին է խոսում եւ ասում է ամեն մեկին ինչպես կամենում է, բաժանում է։ Նաեւ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին անգամ Աստծո խորքերն է քննում։ Ով կարող է քննել Աստծո խորքերը? Աստծո խորքերը եւ Աստծո գործերը անքննելի է։ Բայց առաջի Կորինթացիս 2-րդ գլխում եւ 10 եկեք կարդանք առաջի Կորինթացիս 2-րդ գլուխ եւ 10:11 համարներում այսպես է գրված. Բայց մեզ հայտնեց Աստված իր հոգով, որովհետև հոգին ամեն բաները քննում է եւ Աստծո խորքն է։ Այսինքն տեսնում ենք, որ Սուրբ Հոգին քննում է Աստծո խորին բաներն էլ։ Եկեք էլի համարներ ասեմ, դուք կկարդաք։ Հռոմեացիս 8-րդ գլուխ 27 եւ Գործ Կարաքելոց 5-րդ գլուխ 3-4 համարները։ Այստեղ էլ տեսնում ենք Սուրբ Հոգու քննող հատկությունները։ Նաեւ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին Գործ Կարաքելոց 13:2-ում առաքյալներին ասում է, որ ինձ առանձնացրեք,
Պողոսին եւ Բարնաբասին, որոնց ես որոշել եմ այս պաշտոնի համար, այսինքն տեսնում ենք, որ քննում է նաեւ, նաեւ նշանակում է Սուրբ Հոգին պաշտոնների մեջ։ Սրանից էլ տեսնում ենք, որ կարգում է նաեւ, անձ է, որ կարգում է։ Իրը կամ առարկան չեն կարող կարգել։ Նաեւ Սուրբ Հոգին ուղարկում է, տեսնում ենք Գործ Կարաքելոցում եւ 13:4-ում, հարագորեն կարդանք, 13:4-ում գրված է. Եվ նրանք էլ Սուրբ Հոգուց ուղարկված իջան Սելևկիա, եւ այնտեղ նավով գնացին Կիպրոս։ Տեսնում ենք, որ Սուրբ Հոգին ուղարկվում, Սուրբ Հոգուց ուղարկվում են մարդիկ գնալով ավետարանը տարածելու։ Այսպիսով վերջացրեցինք Սուրբ Հոգու անձի մասին, վերջապես արագարակ կարդալով հասցրեցի։ Տերը թող փառավորվի այս падգամի միջոցով, էլ այս ծառայության միջոցով, էլ եւ ուզում եմ դարձյալ ապաշխարության կոչ անեմ։ Մարդիկ, տեսնում եք այս ամենը։ Ապաշխարեք, ընդունեք Աստծո երեք անձերը, ընդունեք Աստծո էությունը եւ ընդունեք Հիսուս Քրիստոսի զոհը, որպեսզի փրկվեք։ Աստված ողորմություն անի եւ օրհնի ձեզ, եւ ես մեկ անգամ կխնդրեմ, եթե չհասցրեցիք միանգամից իմ հետ հավասար ուսումնասիրել, կարող եք հետ տալ եւ եւս մեկ անգամ ուսումնասիրել այստեղ ներկայացված այս Սուրբ Հոգու անձային հատկանիշները, ինչ որ ես գտել էի, անշուշտ էլի կա։ Ես չհասցրեցի մինչև վերջ, բայց ինչքան որ հասցրեցի, ներկայացրեցի։ Աստված թող օրհնի ձեզ եւ առաջնորդի ձեզ իր փառքի համար, իմաստություն տա, որ Աստծունը փնտրեք եւ ոչ թե մարդկայինը։ Հաջորդ տեսանյութում կխոսենք Սուրբ Հոգու աստվածության մասին, կներկայացնենք Սուրբ Հոգու աստված լինելը, եւ եթե կհասցնենք, նաեւ համեմատականը հոր եւ որդու հետ։ Իսկ այսօր այսքանը, սիրելիներ, Աստված օրհնի ձեզանից ամեն մեկին իր փառքի համար, ամեն։ Ցտեսություն, միշտ նոր հանդիպում։